Izhat merhana bazort, dur mez aysor. Ut mayıs, yergu hazar kısan. Orva antertsvats, avedran ıst bulgasi, dastnı megerort kuluh, megen dastnı yerik. Եվ եղավ, որ Հիսուս դեղմը գաղոթեր, երբ վերջացուց, անոր աշակերտներեն մեկը սավ իրեն։ Դեր, մեզի աղոթել սորվեցուր, ինչպես Հովանեսը սորվեցուց իր աշակերտներում։ Եվ մեր դերը գսե անոնց։ Երբ աղոթեք, այսպես ասեք։ Հայր մեր, Սուրբ տող դա քո անունդ, քո արքայությունդ տող կա, մեր ամենօրյա հացը դուր մեզի ամեն օր, և մեր մեղքերը մեզ ներեք, ինչպես մենք ալ գներենք ամեն մարդու, որ հանցանք գործած է մեզի դեմ, և մեզի փորձության մի դաներ, և Հիսուս անոնց ասավ. Ձեզ մե ով է, որ բարեկամ ունենա, և երթա անոր մոտ կես գիշերին ու ասե իրեն. Բարեկամ, ինձի երեք նգարակ փոխտուր, որովհետև իմ բարեկամը ճանապարհին եկավ ինձի մոտ, և ես անոր առջև տնելու ոչինչ չունիմ. Իսկ նա ներսեմ պատասխանե և ասե, ինձի նեղություն մի դար, որովհետև թուրերը փակված են, և երեխաներս ինձի հետ անգողնի մեջ են, չեմ գրնար ելել և քեզի հաց տալ։ Գսեմ ցեզի, թե բարեկամության համար ալ, եթե վեր չգենա, և հաց չդա անոր, անոր տախանցանքի պատճառով պիտի վեր գենա, և դա անոր, ինչ որ պետք է։ Եվ ես գսեմ ցեզի, խնդրեցեք, և աստուծմե դրի դրվի ցեզի, պնդրեցեք, և պիտի գտնեք, թուրը զարգեք, և պիտի բացվի ցեզի, որովհետև ով որ գխնդրե, կառնե, ով որ կպնդրե, կգտնե, և ով որ թուրը կզառնե, կբացվի ամեն առջև։ Ով է ցեզ մե այն հայրը, որում որդին եթե ցուկ ուզե, միթե ցուկի փոխարեն օծ կդայրեն, և կամ ցուկ ուզե, միթե գարիչ կդայրեն, իսկ եթե թուք, որ չարեք, գիտեք բարի բարգևներ դալ ձեր որդիներուն, որ չափ ևս առավել ձեր երկնավոր հայրը, բարիքներ կդա անոնց, որոնք կուզեն իր։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, Քրիստոսին հավատացող ամեն մարդ գիտե, որ աղոթքը իր համար թթվածինի արժեք ունի, և առանց աղոթքի մարդ իրեն որպես կա։ Բարի զավակը միշտ ալ գարիք ունի հայրական որդորի, խրադի, ուսուցման և տաստերագության, քանի որ միայն հայրը կարող է զավակին անշահախնդիր ճշմարիտ ուղիի վրա կանգնեցնել, հայտկապես այն դեպքին, երբ զավակը գտիմ է իր հոր օգնության։ Առաքյալները նույնպես սկացին օգնության և աղոթքի գարիք, և խնդրեցին մեր տիրոջ, որ իրենց աղոթել սորվեցնեն։ Պահանջը շատ ճիշտ էր և շիդակ էր, դեր մեզի աղոթել սորվեցուր։ Այո, անոնք ասին աղոթել սորվեցուր, կնշանակե աղոթելը ևս սորվեցնելու գարիք ունի։ Իսկ մենք, վաստակավոր քրիստոնյաներս, արդյոք սորված ենք աղոթել։ Խոսքը արդասանության մասին չէ, ինչը մենք գնենք շատ հաջախ, անուշադրության աղոթքի ժամանակ։ Խոսքը աղոթքի ամեն բառը քննելու
եւ ուշադրությամբ տիրոջ ուղերու մասին է։ Յուրաքանչյուրս անաչարորեն հիշենք մեր արդասանած հայր մեր աղոթքի քանակը եւ որակ։ Այո, բոլորս ալ նույն խնդրի առջև գտնվենք։ Մեր մեջ կվաքսի ուշադրությունը աղոթքի բարին։ Ուշադրությունը այն բանին, թե որու գտիմենք խնդրանքով։ Քրիստոնեությունը հայրության գրոն է, իսկ հայր մեր աղոթքը աղոթքն է բոլոր աղոթքներում, որը նաև շնչառություն է, սրդի փափախ է եւ ուղիղ գաբ է այն սորվեցնողին հետ։ Հայր մեր աղոթքը ցանկացած դողը վերլուծության ենթարկենք եւ տեսնենք, որ մենք միայն կխնդրենք եւ ինքներս չենք նվաստեր անոնց կատարվելու։ Իսկ ավետարանի վերջը դերևս է, խնդրեցեք եւ Աստուծո մեջ բիլի դրվի ցեզի, պնդրեցեք եւ բիլի գտնեք, թուրը զարգեք եւ բիլի բացվի ցեզի։ Մենք Աստուծո մեջ խնդրենք, բայց սխալ դեղ կպնդրենք մեր ուզածը եւ սխալ բան կգտնենք, որովհետեւ սխալ թուր կպախենք։ Փորձություններու մեջ ինալու պատճառները մեկն ալ սա է. Մենք կհավատանք չարի զորությանը ավելի, քան բարիի ուժին։ Աստված չի վերցներ չարը, այլ ուժ գտա պայքարելու չարի դեմ, որը ավելի զորեղ զենք է, քան չարին վերացնելը։ Ուրեմն չարանք հավերժական գաբի մեջ ընդալ մեր տիրոջ հետ եւ ունենանք պայքարող եւ հաղթող հոգի Հիսուս Քրիստոսի հետ միասին։ Աղոթենք միասին։ Գկահանանք քեզ մեր Տերիմ եւ Աստվածիմ, եւ կորտնենք ու կպարավորենք քո Սուրբ անունդ, որ բահեցիր այս գիշեր քո անարժան եւ մեղավոր ծառային բոլոր վտանգները ու փորձությունները։ Խաղաղությամբ հաստուցիր արավոտյան ժամին եւ արժանացուցիր դեսնելու քո ողորմությանը լույսը։